քաղաքացիների անդորը, անվտանգությունը, բնականոն կյանքը, ոստիկանից պետք է զգուշանա ու վախենա միայն հանցագործը, միայն օրինազանցը, իսկ օրինապաշ քաղաքացին պետք է ապավինի ու վստահի ոստիկանին, առավել ևս իրավապաշտպան առաքելություն իրականացնող հասարակական կազմակերպությունները ու անհատները ոստիկանի մեջ տեսնեն իրենց գործընկերոջ ու համախոհին։ Ցավոք, մինչ օրս այդպես չի եղել։ Ոստիկանից հաճախ խուսափել են, չեն վստահում, չեն սիրում։ Կարծում եմ, եթե դիմեն ինչ-որ հարցով, ապա կհայտնվեն քաշքշուկի մեջ։ ՎԿ-ն կարող է վերածվել կասկածյալի, անմեղը կարող է դիտավորության մեղավոր դառնալ։ Այսինքն հասարակական վերաբերմունքը դեռ խորհրդային տարիներից ոստիկանին դարձել է բացասական հերոս և հանրության բնականոն կյանքի երաշխավորի կերպարը աղճատվել է ու ձևախեղվել։